Google-ը, Facebook-ը, Netflix-ը եւ համացանցի այլ ոչ ռեզիդենտ հսկաներ պետական եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ հունվարի 1-ից ֆիզիկական անձանց էլեկտրոնային ծառայություններ մատուցելու դիմաց պետական բյուջեն վճարում ավելացված արժեքի հարկ։ 3 երամսյակների արդյունքներով հայտարարագրվել է 1 միլիարդ դրամի ավելացված արժեքի հարկ։ Այս պահի դրությամբ վճարվել է 800 միլիոն դրամ։ Հարկ վճարողներին հաշվառելու նպատակով այլ գերատեսչությունների հետ ենք համագործակցում, փորձում ենք գտնել այն հարկ վճարողներին, որոնք էլեկտրոնային ծառայություններ են մատուցում Հայաստանի Հանրապետությունում և կապ ենք հաստատում այդ կազմակերպությունների հետ։ Հիմնականում արձագանքները լինում են դրական։ Գործընթացի արդյունավետությունն ապահովում է ՊԵԿ-ի ներդրած EVAT-ի եռալեզու համակարգը։ Մի քանի պարզ քայլով հնարավոր է մուտք գործել հարթակ և հաշվառվել հարկային մարմնում։ Արդեն գրանցվել են 40-ից ավելի միջազգային ընկերություններ։ Համակարգի ներդրման ժամանակ հաշվի է առնվել ոչ ռեզիդենտների կարծիքը, նաև օրենսդրական փոփոխությունների ժամանակ, օրինակ, որ օրենսգրքով ավելացված արժեքի հարկի վճարման համար ժամկետ սահմանված է երամսյակը այդ կազմակերպությունների համար։ Սովորաբար գիտեք, ամսական է, և միաժամանակ ոչ ռեզիդենտների պահանջն է եղել, որպեսզի առանց ՀՀ-ում բանկային հաշվի համար բացելու նրանք կարողանան ցանկացած փոխարժեքով վճարում կատարել Հայաստանի Հանրապետությունում, հարկեր վճարել ցանկացած փոխարժեքով, որը ապահովել է այդ համակարգի միջոցով։ EVAT-ի հարթակում գործում է 5 արտարժույթ, համակարգում նախատեսվում է ներդնել նաև քարտային վճարման հնարավորություն։ Պետական եկամուտների կոմիտեն պարբերաբար ծանոցում է ոչ ռեզիդենտ կազմակերպություններին հետևել սահմանված կարգին, իսկ հարկերից խուսափողների նկատմամբ կկիրառվեն տույժեր։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։